Փառքաստուածենք, եկանք երախտագիտությամբ Աստծո առջև մեր շնորհակալությունները հայտնել Փառք տալ իր անվանը իսկանչելի գործի համար, իսկապես արժանի է ինքը, որ մենք Փառք տանք ամեն բանի համար, մեր առջև մի ապակա կա, և սպասում ենք այդ երջանիկ ույսին, և այն, որ գալու էր, պիտի գա, թող այսօր մեր պաշտամունքը, մեր երկերը և ամեն ինչը թող Աստծո առջև ընդունելի լինի, մեր շրթունքների բադարակը, որ իր անունն ենք տավանում, Փառք տանք իր անվանը Հայրը, յուրաքանչյուրս ինքը օրհնի, մեզ բայի, այս չար աշխարհի մեջ ենք ապրում, մինչև այն օրը, որ դերը պիտի հայտնվի, և այն, որ գալու էր, պիտի գա և պիտի չուշանա։ Իսկ մենք շարունակենք մեր քարոզները, զինվենք Աստծո խոսքով, Աստծո խոսքը մեզի համար շատ կարևոր է, որ մենք զինվենք Աստծո խոսքի գիտությունովը։ Եվ ինչ որ ես սկսել եի խոսել, դարձյալ շարունակում եմ, և որպեսզի մենք վերհիշենք, մի քիչ կրկնություններ պիտի անեմ անշուշտ, որտեղ մենք սրանից առաջ խոսել էինք, ինչ էինք խոսել, 5-րդ կնիկը, չէ, 5-րդ կնիկի մասին էինք խոսել, և տեսանք, որ 5-րդ կնիկը բացվեց, և այն հոգիները տեսավ, որոնք սեղանի դակ էին, որոնք ինչ էին եղել, սպանվել էին Աստծո խոսքի համար, գլխատվել էին Աստծո խոսքի համար և իրենց վկայության համար, այդ մասին էինք խոսել, դարձյալ պիտի շարունակենք, որտև չավարտեցինք, և այսպես պիտի խոսենք դարձյալ, մինչև որ հայտնության գրքի մեջ եղած վերջի բերոջը վերադառնալը, և մենք տեսանք Նեղության շրջանի մասին ենք խոսում, և այդ Նեղության շրջանը մենք տեսանք, որտեղ էր հայտնության գրքի մեջ։ Եվ Նեղության շրջանը մենք ասեցինք, որ նա երբ պիտի սկսվեր, 6-րդ գլխից հետո, երբ առաջի կնիկը բացավ, մենք այդ մասին խոսեցինք։ Ուրեմն Նեղության շրջանը 7 դարի 6-րդ կնիկը բացվելով պիտի սկսվի, 6-րդ գլխի մեջ առաջի կնիկը բացելով պիտի սկսվի, և այն պիտի գնա մինչև 19-րդ գլուխը, մինչև որ դերը Փառքով ու զորքով երկնքից հայտնվի։ Այդ բոլոր գլուխների մեջ եղած դեպքերը Նեղության շրջանին են պատկանում։ Ինչի եմ ասում դարձյալսա, որտև ուրիշները գարձում են, որ դա այս քրիստոնեական պատմության բոլոր ընթացքում քիչ-քիչ ժամանակի ընթացքում է կատարվում, բայց մենք չենք ընդունում դա։ Այս բոլոր բաները Նեղության շրջանի պիտի կատարվեն 4-5-րդ գլխից մինչև 19-րդ գլուխը, ինչ որ գրված է հայտնության գրքի մեջ։ Ուրեմն սրանք անընդհատ կրկնեցինք, որպեսզի մենք չմոռանանք, և անշուշտ կրկնությունը գիտության մայրն է, ասում են, մենք էլ այդ սկզբունքով միշտ աշխատում ենք հիշեցնել։ Ուրեմն 5-րդ կնիկը, որ բացվեց, տեսանք այն հոգիները, մենք չտեսանք, բայց հայտնությունը գրող առաքյալը տեսավ այն հոգիները, որոնք սպանվել էին դերոջը խոսքի վկայության համար, և սեղանի տակ տեսավ, և բացադրեցինք ձեզ անցյալ անգամ, թե ինչ էր սեղանի տակ այդ հոգիները հայտնվելը, և ասեցինք, որ հին ուխտի ժամանակ Եղեվդացոց գրքի մեջ գրված է, որ երբ որ զոհի համար անասունի արյունը բերում էին, մեջ եղած բաները քավություն անելուց հետո ավելացած մնացած արյունը լցնում էին զոհասեղանի դագը։ Ուրեմն տեսանք, որ իրենք զոհվել էին, երբ որ իրենք սեղանի դագն էին, իրենք զոհվել էին, Աստծո խոսքի համար զոհվել, գլխատվել էին, և դա պիտի լինի Նեղության շրջանին։
Եվ ասացինք, որ սրանք եկեղեցու հավատացյալները չեն, որտև եկեղեցին արդեն հափշտակված է եւ երկնքում է ինքը։ Եվ շնորհած տնտեսությունը ավարտվեց, փակվեց շնորհած շրջանը եւ սկսավ հրեական շրջանը, որը նեղության շրջանին պիտի լինի։ Ուրեմն նրանք պիտի քարոզեին հրյաները նեղության շրջանին արքայության ավետարանը։ Սրա մասին էլ խոսեցինք, ասեցինք, որ արքայության ավետարանը այս բաները մեզի օղան ենք վերականգին։ Արքայության ավետարանը շփոթություն է առաջացնում։ Կարծում եմ, որ շնորհած շրջանի ավետարանն է, փրկության ավետարանը։ Փրկության ավետարանը չէ։ Արքայության ավետարանը Քրիստոսի, Մեսիայի երկրավոր թագավորության ծանուցումն է, հրճագումն է։ Եվ դա հրյաները պիտի քարոզեն։ Ինչ պիտի ասեն, պիտի ասեն, Քրիստոս վերադառնում է, իր երկրավոր թագավորությունը պիտի հաստատի երկրի վրա։ Եվ սա անելու համար պիտի հալածվեն իրենք։ Եվ ների կողմից մեծ հալածանք պիտի ելնի, եւ ներիմ դաշնակից եղող այն 10 երկրները, որոնք իրենց կամքը, իրենց ամեն ինչը նրան պիտի տան, եւ մենք գիտենք, որ դրանք 10 եվրոպական պետություններն են, որոնք իրենց կամքը, իրենց ցերը նվիրումը պիտի տան ներին, եւ պիտի չհանդուրժեն սրանք այդ քարոզությունները արքայության, եւ քարոզողներին, որոնք պիտի լինեն հրյաները, պիտի հալածեն ու պիտի սպանեն։ Մոտավորապես այս բաների մասին էի խոսել ես, եւ մենք կես էինք թողել, եւ պիտի շարունակենք հիմա։ Ուրեմն տեսանք այն հոգիները, որ առաքյալը տեսավ սեղանի տակ, նրանք սպանվելու են այդ հալածանքների ժամանակ, երբ որ սկզբից տեսանք, թե այն հոգիները, որոնք գլխատվել էին կամ սպաննվել էին սրանք, ինչ որ ձևով չգիտեմ, միգուցե այն ժամանակ սպաննելու կերպերը, ձևերը տարբեր կարող լինեն, կարող կախեն, կարող գլխատեն, կարող ամեն տեսակ ձևեր գա մարդը սպաննելու, եթե իրենք մարդասպանեն։ Ուրեմն նրանք այդ հալածանքների ընթացքում, որը սաստիկ պիտի լինի, եւ պիտի սպանվեն իրենք։ Հիմա ուրիշ մի բան էլ, որ անցյալ անգամ խոսել էի սեղանի տակ, որ ասեցինք, ուրեմն այն հոգիները, որ տեսավ առաքյալը սեղանի տակ սպանված սրանք, այդ սեղանի տակ հայտնվեցին ցույց տալու համար, որ իրենք զոհ էին գնացել Աստծո խոսքի նվիրման համար, բայց նրանք սեղանի տակ չմնացին, որովհետև մենք գիտենք Աստծո խոսքից եւ քարոզել ենք քանի անգամներ, որ Քրիստոսի հարությունից հետո հավատացյալները, հավատացյալների հոգին եւ անձը տեղափոխվում են երրորդ երկինքը, իսկ անավատներինը իջնում է Շեոլը, անդերշիրիմյան աշխարհը, դժողքը, մարմինը դրվում է գերեզման, բայց հոգին եւ անձը նրանց իջնում է Հադեսը, Շեոլը, այսինքն գետ, դժողքը, գետնի տակը։ Բայց սրանք, որ սեղանի տակ հայտնվեցին, պարզապես ցույց տալու համար, որ նրանք Աստծո խոսքի համար գլխատվել, զոհվել էին, դրա համար է սեղանի տակն էին, դրա համար արյունը սեղանի տակ էր թափվում։ Բայց հետո սրանք ուր գնացին, չմնացին սեղանի տակ, եւ ասեցինք, ինչ ասեցինք մենք, այն մարդոց հոգիները, իհարկե սա բնագրի մեջ ասեցինք, որ սոլն էր մարդու ինքնագիտակցությունը, որը որպես մարմին հոգին իր վրա գրում է։ Երբ որ մենք մեր մարմնից անջատվում ենք, հոգին առանց մարմնի չէ։ Հոգին իր վրա անձը, անձնավորված մարմինը ունի,
Ուրեմն, ինքը իրենք այնտեղ չմնացին, նրանք գնացին երրորդ երկինքը, և այնտեղ պիտի մնան, մինչև որ իրենց հարության ժամանակը հայտնվի. Ուրեմն դեր Նեղության շրջանը չի եկե, իհարկե, դեր արջևում են սրանք. Ասեցինք, որ սրանք մարգարեական նախապատկերներն են, ինչ որ հայտնության գրքի մեջ չեն կդարվել. Ինչ ասեց Հիսուս սկզբից, զայն որ գա ու զայն որ ետ կպիտի լա, զայն որ գար յոթ եկեղեցիները գային, զայն որ դրանից հետո ետ կպիտի լա, որոնք դեռ չեն եղել. Ուրեմն, սրան սպանվելու մասին մարգարեությունների մեջ բավական բաներ կան, Դանիել 7:21-ը ասենք, Զաքարիա 10:3-9 և ուրիշ հատ կան, որ Աստծո սուրբերը պիտի սպանվեն ների ձեռքով, Հակաքրիստոսի ձեռքով. Ուրեմն սրանք հալածվեցին և սպանվեցին, բայց մարմինը մեռնելով մենք գիտենք, որ մարդը չի մեռնում ինքը, մեր մարմինը մեռնելով մենք անգիտակից վիճակի մեջ չենք, մենք դարձյալ գիտակից ենք, մահից հետո, մենք մարմինն ենք կորցնում, բայց անձը և հոգին գենթանի են, գիտակից են նրանք, կարող են տեսնել, կարող են խոսել, կարող են աղաղակել, ով ճշմարիտ և Սուրբ Աստված, ինչպես որ առաքյալը լսեց. Ուրեմն մենք մեր ինքնագիտակցությունը բահում ենք. Մարդիկ կան, որ շատ գաղափար չունեն այնքան, կարծում են, որ եւ որ մարմինը մահանում է, հոգին անցնում է անգիտակից վիճակի մեջ. Եվ հետո, երբ հարության ժամանակը գա, գիտակցության կգան, բայց այդպես չի։ Շատ համարներ կան, ապացույցներ կան, որ մարդու մարմինը մեռնելով, մարդը մեռնելով մարմինն է մահանում, և ոչ թե բուն մարդը։ Մենք մեղքի հետևանքով մեր մարմինն ենք կորցնում, բայց մարդը ինքնագիտակից է։ Միայն թե ինքը ֆիզիկական մարմին չունի և չի կարող նյութական աշխարհի հետ հարաբերության մեջ մտնել։ Ուրեմն մենք տեսանք, մահից հետո մարդը ավելի գիտակից է, որտեղ մարդու իմաստությունը, գիտակցությունը, ճանաչողությունը անձի հոգիի մեջ է և ոչ թե մարմնի մեջ։ Երբ մարմինը անձը անջատվի հոգուց, մարմինը անգենտամ բարգած է, ուրիշ ոչինչ։ Եվ այս մի բանն էլ պետք է, որ իմանանք, որ և որ մարմինը մենք կորցնում ենք և մեր անձը և հոգին գենթանի է, ինքը գերբարանք ունի, գերբարանք ունի ինքը, մենք մեր գերբարանքը ոչ միայն գիտակցությունը, մեր գերբարանքն էլ չենք կորցնում մենք, եթե ոչ, եթե մենք մեր գերբարանքը կորցնենք, ուրիշ մի ձև առնենք, մենք կլնենք անջանաչելի, ոչ մեկը իրար չի ճանաչի, բայց Աստծո խոսքը մեզ ասում է, որ երբ որ մենք անցնում ենք մյուս կողմը, մեր մարմինը կորցնում ենք, մեր հոգին և ինքնագիտակցությունը, ինքը դեր գերբարանք ունի, նա կարող է տեսնել, ճանաչել, ինչպես օրինակ է համար Հիսուս, երբ որ Մեծադան և Ղազարոսի օրինակը պատմեց, անդրշ Իրիմյան աշխարհի մեջ, նրանց մարմինները թաղվեց երկրի վրա, բայց իրենք իջան այն ժամանակ, այն ժամանակվա դրախտը գետնի դագն էր, որտեղ դեր քավություն չէր եղել։ Հիսուսի պատմած ժամանակ Մեծադան արագը, որ պատմեց, դեր քավություն չէր եղել, Հիսուս չէր խաչվել, արյունը չէր տապվել, երկինք չէր գնացել,
Դրա համար ինքը, երբ որ մերավ գերեզմանը դրվեց մարմինը, ինքը հոգիով իջավ սանդարամետը եւ այնտեղ առաջի անգամ դիմավորեց զղջացող ավազակին. Այսօր ինձ իդ դրախտի մեջ պիտի լինես եւ դրախտը այն ժամանակ այդտեղ էր։ Մինչեւ որ Հիսուս գնաց եւ ազատեց հոգիները, դրանից հետո է որ ասում ենք, երբ հավատացյալը ինքը ննջում է, գնում է երրորդ երկինքը։ Եվ ինչ եղավ, մեծադունը աչքերը բացեց դժողքի մեջ եւ դիմացը Աբրահամի գոգն էր, դրախտը այն ժամանակվա։ Դեսավ Ղազարոսին, հայր Աբրահամ Ղազարոսը ուղարկի, եթե Ղազարոսը գերբարանք չունենար, նա պիտի չճանաչեր։ Ուրեմն Ղազարոսը գերբարանք ուներ, նա որ Աբրահամին երբեք չէր տեսել, իրենից 2000 տարի առաջ էր, հայր Աբրահամ ասել, ճանաչեց Աբրահամին, ուրեմն բուն իմաստությունը մարդու անձի մեջ է, հոգիի մեջ է։ Եվ մենք մեր գերբարանքը չենք կորցնում, մենք գերբարանքով ենք մնում եւ երրորդ երկինքը, երբ որ երտա ննջեցյալը, ինքը այնտեղ գերբարանք ունի, նա պիտի տեսնի այնտեղ, պիտի ճանաչի իր հարազատներին, առաքյալներին, մարգարեներին, ամենին։ Մարդիկ կան, որ չեն ավադում, որ մարդու մեջ այդպիսի բաներ կան, օրինակ Եհովայի կաները չեն ավադում, որ մարդը հոգի ունի եւ մարդը անձնավորություն է, գիտագիտ, մահից հետո չեն ավադում, ասում են, ինչպես կենդանին անասունը մեռնում է, այնպես էլ մարդը, թող իրենք որ այդպես են ավադում, թող այդպես էլ են, բայց մենք այդպես չենք, Փառք Աստծո։ Ես մի համար գարտամ Մատթեոսի 10-րդ գլուխ եւ 28 համարը, Մատթեոս 10:20-ը, տեսնենք ինչ է գրված այնտեղ։ Մատթեոս 10:20-ը, Մատթեոս 10:20-ը, 28-ը, Հիսուս ասեց. Մի վախնականոնցմ է, որ մարմինը կսպանեն, ու չեն գրնար հոգին սպանել, հապա ավելի անգե վախցեք դուք, որ գրնա հոգին և մարմինը գեհենի մեջ գործընծնել։ Ես չգիտեմ, այդ չհավատացող մարդիկ այս դողերը ինչպես են բացատրում, բայց ինչպես էլ խույս տաս, ասես, որ հոգի չունի մարդը, անչունի և այրան, հնարավոր չի դա, դու ուրեմն ասո խոսքը պիտի ձրես, ասո խոսքը ձրում են իրենք ուրեմն։ Մի վախտականոցում է, որ մարմինը կսպանեն, մարդը ինչ կարող է անել, մնանք մարմինը կսպանեն, գամ ադրջանակով, գամ գլխադելով, ինչպես արին, միայն մարմինը կարող է սպանել, եւ ուրիշ բան չի կարող անել, ուրեմն ես այն Մարգարին էլ ասում է, որ դու ով ես, որ ասում է, մահկանացու մարդուց վախենում ես, եվ կու դերասված այդ մորանում ես։ Ուրեմն մենք չպետք է վախենանք, մարդի միայն մարմինը կարող է սպանել, բայց Հիսուս ասում է, ուրիշ բան չի կարող անել, ուրիշ բան չի կարող անել, դա նշանակում է, որ ուրիշ մի բան էլ գա, չէ, մարմնից բացի ուրիշ մի բան էլ գա, որ ինչ չի կարողանում մի բան անել, ու չեն գրնար հոգին սպանել։ Այստեղ հոգի գրվածը հայերենի մեջ սոլն է դարձյալ, ψυχին, այսինքն մարդու եսը, ինքնագիտակցությունը, մարդը չի կարող սպանել, դա անխորդագելի է։ Նույնիսկ եվ որ ինքը գնա, Աստված ջանի, հերում մնա, դժող գնա, ձդումպով առած գրագի լիճը, գրագը չի այրում, չի սպաննում նրան։
Եթե մարդիկ դատվելով մարմնով պիտի գնան ծծում պով առած կրակի լիճը, իրենց մարմինը պիտի այրվի, գազը պիտի վերացվի, բայց անձը և հոգին Հավիդյանս Հավիդյանից այնտեղ պիտի դանջվի։ Ու երբ որ ասում է Ադամի գրջդոց, դա ուզում է ասել, որ այնտեղ զգացում կա, նա պիտի այրվի այնտեղ, պիտի դանջվի այնտեղ։ Չեն գրնա հոգին սպանել, այսինքն սոլը, և մենք սոլի հետ միասին ասկանում ենք հոգին էլ։ Հաբա ավելի անգե վաղցեք դուք, որ գրնա հոգին և մարմինը, հոգին և մարմինը գեհենի մեջ կորսնցնել։ Ուրեմն, ասված կարող է հոգին, սիխին, այսինքն եսը մարդու, և մարմինը գեհենի մեջ գործընծնել։ Ինչ է նշանակում գործընծնել, գործընծնել, չի նշանակում, որ գա ու չգա լինել, այդպիսի բան չգա։ Մենք այսօր կարող ենք մի բան ունենալ, և մենք դրանք գործնենք, մենք դրամ ունեինք կամ մի բան ունեինք, գործնենք։ Դա չեղավ ոչնչանալ, դա գոյություն ունի, բայց ինձ համար գործված է այլևս։ Ուրեմն Աստծո խոսքի մեջ գործվել նշանակում է, ոչ թե ոչնչանալ, այլ իր գոյության վիճակը փոխել։ Ինքը կարող էր հավիտենական կյանք ունենալ, երկինք գնալ, գործրեց, այդ կյանքը գործրեց ինքը, որտեղ չհավատաց անորոշ իրեն համար մերավ, Հիսուս Քրիստոսի համար։ Եվ մարդիկ ընդհանրապես ինչու են բադժվելու, ոչ թե իրենք բարի գործեր չարին, որը երբեք Աստված չի էլ ակնկալում, որտեղ մարդը բնությամբ չար է, այլ նրա համար, որ մերժում է Հիսուս Քրիստոսը։ Եվ եթե մենք մերժենք Հիսուս Քրիստոսը, ինչով պիտի փրկվենք։ Եվ Հիսուս հրեաներին ասեց, դուք չեք ուզեր ինձ գալ, որպեսի կյանք ունենակ։ Ուրեմն, գործվել չի նշանակում ոչնչանալ, ինչպես Եհովա Վիտնեսներն են կարծում։ Հոգին ու մարմինը, հոգին, եսը, Աստված կարող է գեհենի մեջ կորսնցնել։ Մարմինը գայրվի, ինչպես ասեցինք, գազի կվերածվի, բայց հոգին և ինքնագիտակցությունը մարդուն դրանք հավիտենական են։ Ուրեմն մենք տեսանք, ինչպես անցյալ անգամ էլ հիշեցի, և մենք մասնավոր նյութեր ունենք, այդ մասին խոսել ենք պատկերով և այլն, մենք հոգի, շունչ և մարմին ենք։ Եվ Արաքյալ ասում է, բոլոր շնորհած Աստվածը ձեր հոգին, շունչը և մարմինը անարատ պահի մինչև Հիսուս Քրիստոսի վերադարձը։ Ուրեմն մարդը հոգի է, շունչ է, ինքնագիտակցություն է և մարմին է։ Ուրեմն երբ սրանք սպանվեցին, գլխատվեցին սրանք, ինչ եղան, գործվան։ Ոչ, նրանք չգործվան։ Եվ Հովաննու Առաքյալ ասում է, և լսեցի ու դեսա, որոնք հոգի դակ, սեղանի դակը, այն հոգիները բարձր ձայնով կանչում էին, լսեց, նրանք աղաղագում էին, և նրանք ոչ միայն լսում էին, խոսում էին, ներգայացնում էին իրար, ճանաչում էին և այլն, նաև իրենք ուրախ էին, իրենք ուրախ էին։ Այ մենք կարտում ենք Հայտնության գրքի 14-րդ գլխի 13 համարը, տեսեք ինչ է գրված այնտեղ։ 14-ի 13-ը, ու երկինք են ձայն մը լսեցի, որ գսեր, գրե, այսուհետև երանելի են այն մերելները, որոնք տերոչմով գնընջեն, այո, գսե հոգին,
որ իրենց աշխատանքեն հանգչին ու իրենց գործերը իրենց յետևեն գերտան։ Տեսնում եք։ Հոգին է ասում։ Այսուհետև երանելի են։ Երանելի բառը բնագրի մեջ գրված է մագարիոս։ Անգլերեն մեջ հեպի է գրված, գլնի, հեպի էլ գլնի, բայց ճիշտ բառը չի մագարիոսի։ Որոշ անգլերեն աստվածաշունչ ավետարանների մեջ է բլեսը դա գրված, ավելի մագարիոսին մոդիկ հոմանիշ է։ Ուրեմն հայերենի մեջ գրված է երանելի, երանելի, որ իրենք ուրախ են, մագարիոս են, բլեսըդ եղած են իրենք։ Եվ այս երանությունը, որպես ուրախություն, զգացում է։ Եթե զգացում չլինի, եթե երկինքի մեջ զգացում չլինի, ինչպես պիտի ուրախանան։ Թող իրենց գործերեն հանգչին, իրենց աշխատությունը և իրենց գործերը իրենց հետևեն գերտա։ Ուրեմն, իրենք թող հանգչեն, աշխատել էին, վգայել էին Աստծո խոսքը, ավետարանին գցորդ էին եղել, որ մենք էլ պիտի աշխատենք, քանի որ ապրում ենք երկրի վրա, մենք ավետարանին գցորդ պետք է լինենք։ Մենք ինչ ենք անում Հիսուսի համար, այս հարց է, ինքներդ մտածեք։ Օր անցավ, եթե աղոտ պիտի անես ու բարգես, մտածե, այսօր դերոջդ համար ինչ արիր դու, որտև վաղ գա ժամանակը հնարավորությունը այլևս կեզնից կանցնի։ Թող իրենց աշխատանքեն հանգչեն, հանգստանան, ուրախ են հիմա այնտեղ։ Եվ նրանց գործերը, բայց իրենց յետևից է գնում։ Եվ Աստված անիրավ չի ասում, է, որ ձեր գործը մորանա։ Ինքը առատապես պիտի վարձատրի այդ բոլորի համար։ Ոչ թե որ դու պիտի անես, որ փրկվես, այլ դու որպես փրկված ես, դրա համար գործագից պիտի լինես ավետարանին։ Ուրեմն նրանք երկինքի մեջ ուրախ են, որպեսի այդ ուրախությունը վայլեն, պետք է իրենք կենթանի լինեն այնտեղ, և անձը և հոգին կենթանի են։ Եվ Պողոս Սարակյալ ասում է, չգիտեմ որը ընտրեմ, մնալ ձեզ համար լավ է, բայց գնամ և Քրիստոսի հետ լինելը շատ ավելի աղեգ է։ Եթե Պողոս Սարակյալը իմանար, որ գնալ այնտեղ և անգիտակից վիճակի մեջ պիտի մնա մինչև հարության ժամանակ, ինչու պիտի փափաքեր ինքը։ Գնալ և Քրիստոսի հետ լինել շատ ավելի լավ է։ Պարզապես իրենք միայն մարմին չունեն, որպեսի նյութական աշխարհի հետ հաղորդակցության գան, բայց իրենք, որպես անձ և ինքնագիտակից հոգի, իրենք ուրախ են, իրենք տեսնում են, իրենք ճանաչում են, իրենք ներգայանում են կենդանիի նման, միայն մարմինը չունեն իրենք։ Ուրեմն, այս մարդիկը իրենց կյանքը զոհեցին, գլխատվեցին հանուն Աստծո խոսքի վկայության համար, իրենք գիտեին, որ մի լավագույն հարություն կա, որին փափակում էին հասնել։ Դրա համար Արաքել ասում է, ես ամեն բան վնաս սեպեցի, որպեսի Քրիստոսը շահեմ ու իր մեջը գտնվեմ։ Ուրեմն, քանի որ առիթը մեր ձեռքն է, գրված է, երբ գնաս այն կողմը, գործ խորուրդ չգա։ Եվ դարձյալ այդ մարդիկը ասում են, դես մերավ գործ խորուրդ չգա, այո գործ խորուրդ չգա, որովհետև մարմին չգա, որպեսի գործ խորուրդ լինի։ Մարդը գիտակից է դարձյալ, անգիտակից չի, մահից հետո,
միայն մարմին չունի, գործ խորուրդ չկա, վերջացավ, թող իրենց գործերեն հանգչեն։ Հասկանում ենք, չէ՞։ Այս բաները հասկանում ենք, Փառք Աստծո, Աստծո խոսքը մեզի ասում է այս բոլորի մասին։ Մեր անձավորները, եթե փրկված են, մենք պիտի տեսնենք նրանց։ Երբ հարության ժամանակը գա, օդի մեջ լեցում պիտի լինի արդարների հափշտակվողներ, որոնք հարություն պիտի առնեն կամ պիտի փոխվեն, գերմանանափոխվեն ու վեր պիտի ելնեն։ Ինչ ուրախություն։ Եվ նրանք աղաղակում էին, ով Սուրբ և ճշմարիտ Տեր, մինչև երբ չես տադեր ու մեր արյան վրեժը երկրի բնակիչներից պահանջեր։ Այս խոսքերից մենք ինչ ենք հասկանում, այս խոսքերի բնույթը չի համապատասխանում շնորհած շրջանի հավատացյալների հետ։ Որովհետև հավատացյալները, շնորհքով արդարացած հավատացյալների, աղաղակ երբեք չի պահանջում այսպիսի մի բան։ Ստեփանոսը ինչ ասեց, երբ քարգոծում էին։ Դեր ները ասեց սրանց, որովհետև չգիտեն ինչ են անում։ Հավատացյալը երբեք վրեժխնդրություն չի անում իրեն հակառակորդների թշնամիների համար։ Չի ասում, որ իմ արյանս վրեժը առ, ուրեմն սրանք, որ ասում են, երբ մեր արյան վրեժը չես առնի, դրանով ցույց են տալիս, որ իրենք հրեաներ են և պատկանում են հինգ դագարանի ժողովրդին, նեղության շրջանի ժողովրդին։ Եվ մենք տեսնում ենք Սաղմոսների գրքի մեջ, մի օրինակ կարդամ ձեզի, Սաղմոս 35-ը, ով դեր ինձի հետ հագարագողներուն հետ հագարագե, հավատացել եսպես մի դիասի, ինձի հետ պատերազմներուն հետ, պատերազմողներուն հետ պատերազմե, ասպար ու վահան ար ու ելիր ինձի օգնություն ունելու, նաև նիզակը քաշե, ու ճամպան գոցե զիս հալածողներուն դեմ, ըսե անձիս, թե քու փրկությունդ ես եմ, իմ անձս պնդրողները ամուշնան ու խայդարակը լան, ետ դառնան ու ամուշնան, անոնք որ ինձի համար չարություն կխորին, հովին առջև եղած մղղին պես լան անոնք, դերոջ հրեշտակը փախցնես անոնք, անոնք ճամպան խավար ու և այսպես անեցքով։ Եվ մենք շատ Սաղմոսների մեջ կհանդիպենք այդպիսի բաներ, 55-ը, 59-ը, 94-ը և այլն։ Ուրեմն սրանով հասկանում ենք, որ հաստատ նեղության շրջանի այդ նահատակները չեն պատկանում եկեղեցիի շրջանին, որ ասեցինք, որ նրանք արդեն հափշտակված են։ Ուրեմն Ալաձող հրյաները նեղության շրջանին դեռ իրենք արքայության ավետարանը պիտի քարոզեն, ոչ միայն հրյաներին, բոլոր աշխարհում եք։ Եվ այդ էր, որ Հիսուս ասեց, արքայության այս ավետարանը բովանդակ աշխարհի մեջ պիտի քարոզվի ու անգե եդև վգայություն լինելու համար, անգե եդև վերջը պիտի գա։ Որ չասեն, որ մարդիկ, մենք չլսեցինք, չիմացանք։ Ուրեմն, նրանք պիտի քարոզեն, ազգերին պիտի քարոզեն, դա նշանակում է, որ հալածանքը պիտի սաստկանա, պիտի սաստկանա։ Իհարկե, եթե մարդկորեն վերցնենք, եթե Սուրբ Օգին չօգնի, ոչ մեկը պիտի կարողանա դիմանալ այդ հալածանքներին, բայց երբ որ Հոգին գործում է, նա մինչև մահվան կգնա, հավատարմորեն։ Եվ ինչպես գրված է, եվ որ դերը երկնքից եկավ փառքով ու զորքով, և ները իր դաշնակից զորքեր ավակեց, պատերազմ մնելու անորետ, որ օդի մեջ են պիտի գա, գրված է, որ անորետ եղողները գանչված, ընդրված ու հավատարիմ են։
դու կանչված, ընդրված եւ հավատարի մեկ։ Նույնն էլ Նեղուկյան շրջանի սուրբերը։ Այս ահագից հետո նրան ջերմակ հանդերձներ դրվեցավ։ Ջերմակ հանդերձները դրվեցավ ոչ թե այն ժամանակ, որ նրանք սեղանի դագ էին կամ առանց մարմնի էին երկնքի մեջ։ Նրան ջերմակ հանդերձներ դրվավ մեծ Նեղուկյան ավարտին, նախքան Արմագեդոնի պատերազմը սկսելը։ Այդ հավատացյալները, որոնք սպանվել էին, նրանք հարություն պիտի առնեն, եթե այս ու այն կողմ փախչողներ գային, պիտի հապշտակվեն դերոջի առջև, նրանք ջերմակ հանդերձներ պիտի դրվի իրենց նվիրումի համար, որպես արդարության հանդերձներ, նրանք պիտի միանան Գառնուկի հարսանեկին։ Նրանք Գառնուկի հարսանեկի հրավիրվածները պիտի լինեն։ Եվ որպես մխիթարություն նրանց ինչ ասվեց. «Քիչ մնալ համբերեցեք, մինչև ձեր եղբայրներն էլ ձեր նման սպանվեն»։ Մի քիչ էլ համբերեցեք։ Որքան պիտի համբերենք, Տեր։ Քիչ մը, ընդամենը 3.5 տարի։ Նեղուկյան շրջանի վերջի գեսից մինչև ավարտը 3.5 տարի նրանք պիտի համբերեին, մի քիչ էլ, մինչև իրենց եղբայրներն էլ դեր պիտի սպանվեին, այսինքն հրյաները։ Այս խոստումը ամբողջացավ, մեկ չէ սպասեք։ Հայտնություն 20-րդ գլխի 4 համարի մեջ ինչ ենք կարդում։ Հայտնություն 20-րդ գլուխ եւ 4 համարը։ Նաեւ Հիսուսի վկայությանը համար ու Աստծո խոսքի համար գլխատվածներու հոգիները դեսա։ Հովաննու առաքյալը նախ այդ գլխատվածների հոգիները դեսավ։ Հետո ինչ տեսավ, տեսավ, որ նրանք հարություն արան։ Այսինքն, քիչ մը համբերելուց հետո, 3.5 տարի հետո, նրանք հարություն արան, որովհետև գլխատվածներուն հոգիները տեսա, եւ զանոնք, որ երկրպագություն չրին գազանին, ոչ էլ անոր բատկերին, ու անոր դրոշմը իրենց ճակատին վրա, ու իրենց ձերքին վրա չընդունեցին, ինչ եղան, գործվեցան, ապրեցան ու Քրիստոսի հետ 1000 տարի թակավորեցին։ Բասպանվել է, ինչ եղան, թակավորեցին, ուրեմն հարություն առան, չէ։ Եվ ապրեցան ու Քրիստոսի հետ 1000 տարի թակավորեցին երկրի վրա, իր թակավորության ընթացքին։ Սրանք Աստծո սուրբերն են, որոնց մասին Դանիել մարգարեն գրել է, Դանիել 7-րդ գլուխ 27 համարը, կարդամ ձեզ այնտեղից, Դանիել 7-րդ գլուխը, դասնութ համարը, «Եվ թակավորությունը բարձյալին սուրբերը պիտի առնեն, ու անոնք պիտի ժառանգեն թակավորությունը հավիդյանս հավիդենից»։ 22 համարը, «Մինչև որ հինավուրցը եկավ», որտեղ դրանից առաջ խոսվեց, որ նրանք ների կողմից պիտի սպաննվեն, «Մինչև որ հինավուրցը եկավ ու բարձյալին սուրբերուն իրավունք տրվեցավ ու ժամանակը հասավ, որ սուրբերը թակավորությունը արին»։ Դա հազարամյա թակավորությունն է, որ Քրիստոս երկրի վրա պիտի թակավորի։ 27-ը, «Եվ թակավորությունը ու իշխանությունը ու բոլոր երկնքի տակ եղող թակավորություններու մեծությունը բարձրալի սուրբերուն ժողովրդին պիտի դրվի»։ Անոր թակավորությունը հավիդենական թակավորություն է, ու բոլոր իշխանները անոր պիտի ծարեն ու պիտի հնազանդին։ Եվ մենք տեսնում ենք,
մի քարմը առանց ձերքի սարից լերից բարձվեց եւ եկավ արծանի ոտքերին հարվածեց բոլոր արծանը դաբալեց որը սատանայի ամբողջ կառույցն է դարերի ընթացքում փոխանցելով կայսրությունները մեկը մյուսին Եվ եկավ իր վերջի ձևավորման աստիճանին հասավ, որ ոտքերի մի մասը գավ էր, մի մասը երկաթ, եւ հարվածեց ոտքերին, եւ գործանեց, տաբալեց, ու ինքը մեծ լերմ եղավ, բոլոր երկիրը լեցուց, որը պիտի մնա Հավիդյանը Սավիդենից. Ուրեմն մենք տեսանք ինչպես ները եւ նրա դաշնակից բոլոր երկրները որոնք իրենց կամքը նրան էին տվել, պիտի խորդակե Հիսուս երկնքից գալով, ու իր հազարամյա թագավորությունը պիտի հիմնի երկրի վրա, Երուսաղեմի մեջ պիտի նստի, որպես թագավոր թագավորած, և այդ թագավորության ժողովուրդը Աբրահամի սերունդը պիտի լիներ, այդ խոստացված սերունդը, որոնք Քրիստոսը պիտի ընդունեն, և եկեղեցին, Թակուհին պիտի լինի, և նրանք պիտի երկրի վրա թագավորեն բոլոր ազգերին, և պետությունների, և ժողովուրդների վրա, այն ժամանակ այլևս պիտի չլինի, ոչ դեմոկրատի, ոչ սոցիալիզմ, ոչ մեկ բան, վերջ պիտի դրվի այդպիսի բաներին, աստվածաբերությունը պիտի թագավորի երկրի վրա, նա պիտի բերի հավիգենական թագավորություն, որ պիտի չանցնի երբեք, Նրա թագավորությունը խաղաղության թագավորություն պիտի լինի, մարդիկ պատերազմ պիտի չսորվին այլևս, ռազմական տեխնիկան պիտի փոխվի, գյուղատնտեսական գործիքների պիտի վերածեն, և ամեն մարդ առանց վախի իր թզենի և իր որդի տակ պիտի բնակվի։ Մենք չենք ուզի այսպիսի մի թագավորության մեջ ապրել հավիտենական կյանքով, Եթե ուզում ենք, շատ հեշտ է, մենք հավատանք Հիսուս Քրիստոսի և ինքը քեզ հավիտենական կյանք պիտի դա, քեզ պիտի դանի իր թագավորությունը, որպեսզի իրեն հետ վայելես Հավիդյանս Հավիդենից։ Ուրեմն մենք ինչ արինք, մենք վերջացրինք առաջին գնիկը, երկրորդ, երրորդ, չորրորդ և հինգերորդ գնիկները մենք վերջացրինք, Հաջորդ կնիկը, որ մենք պիտի խոսենք, վեցերորդ կնիկն է, վեցերորդ կնիկը, ինչ է գրված վեցերորդ կնիկը այնտեղ, մենք դեռ մի քիչ ժամանակ ունենք, վեցերորդ գլխի մեջ է դարձյալ, 12 համարն է, և դեսա, երբ վեցերորդ կնիկը բացավ, ու մեծ շարժմը, երկաշարք եղավ, ու արևը սևծավ մազեղեն քուրցի պես, լուսինը արյունի պես եղավ, ու երկնքի աստղերը գետին թափեցան, ինչպես սաստիկ հովեն շարժված թզենին, իր դհաս պտուղները գթափե, և երկին գալարվող դոմսիմը պես, մտնոլորդը, գալարվող դոմսիմը պես կքաշվեր, ու բոլոր լերները, և գղզիները իրենց տեղին շարժեցան։ Ու երկրի թագավորները և մեծամեծները ու հարուսները, հազարաբետները, զորավորները, բոլոր ձարաները ու բոլոր ազատները, այրերուն ու լերներուն աբարաժներուն մեջ պահվդեցան։ Եվ լերներուն ու աբարաժներուն գսեին մեր վրա ինգեք ու մեզ ծածկեցեք։ Անոր երեսեն, որ աթորին վրա գնստի, ու գարնուգին բարգություն, վասնզի անոր բարգության մեծ օրը եկավ, և ով գրնա դիմանալ, իրոք, ով գրնա դիմանալ, մեր աստվածը մաշող գրագ է, բոլոր բնությունը ենթարկվում է իրեն, ով կարող է դիմանալ։ Եվ Հիսուս ասում է, որ եթե ասում է, մարդը սկսում է մի բան սարկել,
ասենք տուն է սարկում եւ չի նստում, հաշիվ չի անում, որ կարող է վերջացնել, որ չլինի դե գես մնա, այդ ամոթով մնա։ Գամ եթե մեկը 10,000 անոթ զորքով գնում է բադերազմի 100,000 զորք ունեցողի հետ, դա հիմարություն չի լինի։ Ինքը չի նստի, հաշիվ չի անի, ասում է, որ կարող է հաղթել այդ պատերազմը, թե չէ։ Ինչքան լավ գլնի, որ Երանի իրենց վախճանը հիշեին ու դարձի գային, մարդիկ նստեն, հաշիվ անեն, խստանալով Աստուծո դեմ, ինչ կարող ենք անել մենք, եթե ոչ մի միայն մեր հոգին գործանել, հավիտենական գործանումով։ Ուրեմն մենք մարդը պետք է խելացի լինի եւ իր վախճանը մտածի։ Ես ինչու եմ եկել աշխարհ, ինչու եմ ապրում ես։ Այս կյանքի մեջ մի նպատակ կա, աննպատակ ապրելը մեզի կգործանի։ Մենք ուդում ենք ապրենք, թե ապրում ենք ուդենք։ Մենք ուդում ենք ապրենք, որտեղ մի գերագույն նպատակ կա։ Գերխը մի վաղը պիտի մեռնես, ասողները շատ են այս օրերը, բայց մեռնելով մարդ չի վերջանում։ Մենք պետք է որ խելացի լինենք եւ մեր ավական մտածենք։ Այս խոսքերը մեկը չի, որ այստեղ կանգնած խոսում է, այս խոսքերը Աստծո խոսքերն են։ Հիսուս ասում է, երկինքն ու երկիրը պիտի անցնեն, բայց իմ խոսքես հովտը կամ նշանագիրը պիտի չանցնի։ Այն օրը, երբ որ բորբոքած կրակով գա Աստված եւ մեծ երկրաշարներ լինի, դարենքները բռնված, այրված լուծվեն, ինչ պիտի անես դու։ Եթե մենք ծիծաղանք այդ բաների վրա, մենք շատ սխալած կլինենք, մենք խելացի լինենք, մենք մի քիչ իմաստուն լինենք, հանդուգն չլինենք, մենք մի քիչ Աստծո մոդենանք, սովորելու մոդենանք, մի քիչ լուրջ վերցնենք այս բաները, եւ մենք ապահով կլինենք։ Դերը դա, որ մենք իսկապես մենք ընդունենք Հիսուս Քրիստոսը եւ մեր նորմալ կյանքն էլ ապրենք։ Ոչ ոք չի ասում, որ դու հաց մի գեր, այս մի արա, այն մի արա, մի ամուսնանա, երեխա մի ունեցի, մի աշխատի, նորմալ մի ապրելաձև կա, գոյություն ունի։ Բայց այդ կյանքը, այդ նորմալ կարծված կյանքը, որ սահմանվել Աստծո կողմից, եթե մենք շահագործենք եւ ասենք, միայն այս է կյանքը, մենք արդեն խապվեցինք։ Եվ եթե մի օր աչքերդ բանաս ու գեզի դժողքի մեջ է գտնես, մի ասա, որ ես ոնց է ապա։ Այո, այդպես պիտի լինի, այդպես պիտի լինի։ Ուրեմն ասված դա, որ ազգովին մի արդնություն բարգևի Աստված մեզի, ինչպես որ անցյալի մեջ մեծ արդնություն եղավ, բոլոր գուրքերը դաբալվեցին Հայաստանի մեջ, եւ մենք քրիստոնեությունը ընդունեցինք, մենք իսկապես դիբար ազգ եղանք, մեր անցյալի հայրերի հավատքը մենք այն ժամանակից եկած վանքերով ենք տեսնում, որոնք հավատքով ապրել են։ Միայն մենք այս ժամանակի մեջ մի քիչ դառնանք, մեր անցյալի արմատներին դառնանք։ Ասված տա, որ մենք մի վերջին հնարավորություն էլ, արտնություն էլ ունենանք, որովհետև մենք քրիստոնյա անունը ունենք, բայց մենք քրիստոնյա չենք։ Մենք նույնիսկ Քրիստոսի ոչ մահը, ոչ հարությունն ենք ընդունում, ոչ կուսական ծնունդ ենք ընդունում, մենք ինչպես պիտի թրգվենք։
Բայց շուկով ու գարկով ամեն բան անում ենք։ Ամուսնանում են, բսակվում են, մկրտություն են անում, ես են անում, են են անում, լավ են անում, այդպես պիտի անեն, բայց այս բոլորը արվում է ձևական, ինչպես որ ժամանակին հրեաները ձևական էին դարձել։ Եվ Հիսուս ասեց, դուք զատված, հերացած եք, դուք միայն շրտունքներով եք ասված պաշտում։ Ուրեմն եղբայրներ, քույրեր, այդպես պիտի չլինի, մենք մի քիչ լուրջ մտածենք մեր աբակայի մասին, ով որ իր աբական մտածի խելացի է նա, և Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի մեր ազգը, և Աստված օրհնի այս ժամանակի, այս գորստյալ աշխարը, այս գորստի գնացող Ամերիկան, God bless America ասում եմ, բայց շատ հերացած են, բերը օրհնի իր ժողովուրդը, որ իր արյամբը ստացավ յուրականչուր եղբայրը և քույրը իր փառքի համար, ամեն։ Դերեկ ամենա մենք 6-րդ կնիկը մենք կշարունակենք գալ անգամ, հիմա այսքանը։